տեսեք, դուք հիմա պատմական Հայաստանի պատգամավոր եք, թե իրական Հայաստանի, ձեր համար այդ հակադրությունը ոչինչ չի ասում։ Ես ձեզ լսեք, բնակ ես շատ ողջունում եմ, դուք ինչ եք լրագրող աշխատում, օրինակ լրագրող շատ կա, ես կուզենայի դուք բանակում լինեիք, որ մենք պատմական հայրենիքը դարձնենք իրական հայրենիք։ Ինձ ուղարկում եք սահման, պարոն Սահակյան։ Ես ձեզ սահման չեմ ուղարկում, ուզում եմ ասել, դուք պետք է ձեր հնարավորություններին համարժեք փոխանցեք։ Ինչի՞ չեք ինքնատիպ մասնավոր, ինչի՞ ինքնատիպ չունեք, որտեղ այդ հնարավորությունը չունեք։ Բայց ինչի՞ է Հայաստանը 3 միլիոն, այդ 3 միլիոնը չի դարը վերջի 5-6 տարում։ Մենք պատմություն ունենք, որը շատ սխալներ ենք արել, դրա համար 3 միլիոն ենք։ Կարանք եստեղ ներողություն, ինձ պետք չի, որ դուք ջնջեք անցյալը, մեզ պետք է ճիշտ որոշումներ կայացնենք, դառնայինք 50-60 միլիոն, որ ավելի կայուն, ավելի մեզ վստահ զգայինք, սա է խնդիրը։ Մի հարց էլ էլի, պարոն Սահակյան, քանի որ 3 միջադեպ էր եղել հանրային տրանսպորտում ձեր քաղաքական թիմի ներկայացուցիչ Հակոբ Ասլանյանին։ Ես տեղյակ չեմ։ Հա, բայց ուրիշ ուղակի տենց շատ զբաղված եմ եղել, ինձ ասացին, որ ինչ-որ դեպք է եղել, բայց ամառամասից տեղյակ չեմ, ուզում եմ այդ հարցը ինձ մի տվեք, որտեղ ամբողջական տեղյակ չեմ։ Երևույթն եմ նկարագրում։ Երևույթը այս Հայաստանի Հանրապետությունում կարան մի հատ բանի մաստակի համար փոքր, իրար հետ կրվեն, իրար խփեն, նենց որ երևույթները հա, դա նորմալ է, բայց այդ քաղաքացուն, որը բորբոքվել է եւ ԿՊ պատգամավորին ասել է, այդ բորբոքվելն պետք է ներողություն, ձեզ ես հարց եմ տալու։ Իրեն ձեր դուք գնացեք մանեկեք, տեսեք, որ քաղաքական նպատակներով, որպիսի գան իշխանության, ու նորից կրթությունը մաման լացացնեն, մնացած ինստիտուտների հերը լացացնեն, հերնանից են, այ դրանք իհարկե կարան փողոցում ձեզ էլ վիրավորեն, կարան ձեր մազերից է քաշեն, ցանկացածի, որտեղ ինքը այդ մոլուցքն ունի, իրան պետքա իշխանություն վերցնի, իրան պետքա պաշտոն ունենա, բայց այդ պաշտոն ունեցողներին, լսեք, ձեզ եմ ասում, տասնյակ տարիներ պաշտոնա ունեցել, կրթության որակը գնացեք տեսեք, ում ա տված է այդ կրթությունը, տասնյակ տարիներով ա կառավարել կրթությունը, ուր ա այդ կրթական համակարգի մեր արդյունքը։ Բայց օրենքի առաջ բոլորս հավասար ենք։ Օրենքի առաջ լսեք, դուք գնացեք այդ վատ բաները, որոնք որ կա, ու մեկ էլ մի հատ հարց եմ տալու ձեզ, գնացեք, շատ չէ, ներողություն եմ խնդրում, չբղավում եմ, որ լսեք, չի լինում, հե բավական է, մի հատ գնացեք, հարցեք շատերը, որ այդ իրանց գումարներ են տալիս այդ թերթերին, մնացած այդ կայքերին, որտեղից են տալիս, ով է թերթերին, ես չգիտեմ ով է տալիս, եթե քաղաքական կուսակցություն, պարզա ինչ ասես կգրի, իսկ եթե ազատ մամուլա ինչ ասես ուզի, ինչ որ կա նա կգրի։ Հա, բայց տեսեք, մի դեպքում պատգամավորը թքում է, ասենք, քաղաքացու երեսին, մեկը ասում է լեզուն կկտրեմ, ականջը կկտրեմ, դա չի համարվում խուլիգանություն, բայց երբ քաղաքացին տեսնում է պատգամավորը, տեսնում է բորբոքվում է, իրան անմիջապես ձերբակալում է։ Մի րոպե, մի հատ բան եմ ուզում ասեմ, էլի գրագետ մարդ հասկանում է, որ պատգամավորի ձեռը շատ քիչ բան կա։ Քիչ բան կա։ Հա, իհարկե, պատգամավորը գործադիր չի, չէ՞, պատգամավորը չի այդ խնդիրը լուծում։ Հա, ի՞նչ։ Բայց ստացվում է Օրվելի իրականությունը, օրենք կան ավելի հավասարներ, այսպես ասած, օրենքի առաջ։ Բոլորը պետք է հավասար լինեն, ոչ թե ավելի հավասարներ, բոլորը պետք է հավասար լինեն։ Բայց ինչի՞ չենք տեսնում այդ հավասարությունը։ Ես չգիտեմ, դուք ինչի մասին եք խոսում, օրինակ ես կյանքում ուսուցում տալիս օրենք խախտեմ, ես չեմ ուզում օրենք խախտել, որտեղ հենց խախտեմ, ես կորակազրկվեմ, եւ մնացածին էլ եմ խորհուրդ տալիս օրենք չխախտել։ Ինչ, օրենք մի խախտեք, տեսեք ինչքան ավելի դուք վստահ կապրեք, բայց քաղաքացիներ օրինակ այլ համոզում ունեն, իրենք վստահ են, որ տեսեք, ես գիտեմ, այլ քաղաքացիներ կան, մտածում են, որ կարող է Խաչատուր Սուքիասյանը թալանել է, դրանով հասել է, հարկեր չի վճարել, դուք ամենամեծ թալանչին դուք եք, ձեր ղեկավարն է, ձեր ամբողջ այդ կազմն է, որովհետև ուրիշ տեղերի ձեզ գումարը տվել են, դուք ոչինչ չեք վաստակել, բոլորի վրա ինչ ասես գրել եք ու ապրել եք, ու մտածել եք այնպես հեշտ կարա կապրեք, հեշտ չի ապրեցվում, դրա համար աշխատ, լսեք, դուք չեք վերցրել, ձեր ղեկավարն է վերցրել, ձեզ տվել է այդ աշխատավարձի մի մասն է ձևակերպել, գոնե դա լավ գիտենք, լսեք, մի արեք,
Ես ձեզ բոլոր 30 տարի ամեն ինչ գիտեմ, բոլորին լավ ճանաչում եմ, ու լավ գիտեք որ, իսկ թալանչին դուք եք, ձեր ծնողներն են, ձեր բարեկամներն են, ձեր ղեկավարն է, բա դուք ո՞ւմ եք ուրիշի թալանչի ասում, գնացեք մի հատ տեսեք ձեզանից լավ թալանչի կա ձեր շրջապատից, բա դուք որ թալանչի չլնեիք, այսօր ես երկիր ես վիճակում կլիներ, ի՞նչ վայ, բա ո՞նց եք ուրիշի թալանչի ասում, լսեք, դուք ձեր ամբողջ ցեղով, ձեր բարեկամներով, շրջապատով, ձեր մամուլով, որ հավաքվեք, եթե իմ 10% գիտելիքները բիզնեսի, տնտեսության կիմանաք, ես ինձ չգիտեմ ինչ կանեմ, հիմա դուք ուզում եք, որ դուք լավ ապրեք, չեք կարա, ես պետք է լավ ապրեմ, որտեղ այդքան բան գիտեմ, իսկ դուք չգիտեք, դուք մենակ կարաք խառնակցություն անեք, գնաք մեկին ասեք, բա ցեղասպանությունը, բա մասմա, այդքան մարդ է մահացել, բա նրանց կոշիկները, դուք հետ եք, դուք չեք կարա ուրիշ ձևի մտածեք, դրանք էլ չեք կարում լավ ապրեք, որ լավ ապրեք, արդեն կսկսեք ավելի հանգիստ լինել, լավ ապրելու համար գիտելիք է պետք, տանջվել է պետք, չարչարվել է պետք, ճանաչել է պետք, նյութը, ինչով որ պետք է աշխատես, մնում է վերջը մի հատ էլ, հայոյեք, լսեք, բա ձեզ ով է, ներողություն, ձեր թերթին ով է ֆինանսավորել, լավ ապրողները, կարող է հերը տա բերե տվե այդ գումարը, ուրիշներն են, չէ բերե տվե, ձեր հերը չի տվե, տվել է մյուսը, այն մյուսը, ով որ փող աշխատե, ու տվել է ձեր նմանենն էլ աշխատավարձ են ստացել, հետ իմացեք, եթե չէ գնացեք ձեր ղեկավարին ասեք, ասեք պարոն ղեկավար, որ կագեբեից քեզ փող էին տալի, տարիներ շարունակ, ինչ էին տալի, որ սուտ գրեիր, որ մարդկանց վրա կեղճիկներ անեիր, գնացեք հարցեք ձեր ղեկավարին, ես լսեք, ձեզ եմ ասում, այդ թերթը ես եմ ֆինանսավորել, ինձանից հետո վերցե տվել են ազգային անվտանգությանը, ընդեղից են ֆինանսավորել ձեզ, որ դուք խառնեք այդ երկիրը, հասկացաք, ես եմ ասում, 94 թվականին ձեր թերթը ես եմ սկսել ֆինանսավորել, ինձ խնդրել են, տվել եմ գումարը, դրանից հետո ինձ ասել են բավականը, արդեն ազգային անվտանգությունն է տալու, ու սկսել են Կարլոս Պետրոսյանին հիշում եք, հետո գիտեք ինչ էր անում, ջղայն ասել էր ձեր վրա, ասել էր, բայց մենք ենք ձեզ փող տալի, ես ինչ եք անում, ինչ է, կանչեք այդ Կարլոսին կասեք, ձեզ կպատկի, ձեզ կարծում եք որևէ բան իրավունք, հիմա դուք եկել եք ինձ ինչ եք հարցում, ասել եմ 30 տարի ամեն ինչից տեղյակ եմ, հիմա ինձից ինչ եք ուզում, տեղյակ եք իմ հորից, մորից, բայց ինչ ես, բայց որ եթե փողը ստացել ես մի տեղից, որը որ մուտիլոկի համար են տվել, բայց դուք ո՞նց եք արդար ստեղ ուզում մնացածի պես արդար լինեք, չեք կարող լինել, դուք որպես նրագրող անհարմար է, որտեղ դուք ձեզ չի հետաքրքրում ձեզ փողը որտեղից են տվել, ես իմ ամբողջ կյանքում, կարող է մարդասպաններն են ձեզ փող տվել ինչ-որ մի պահել, բա ի՞նչ, հա, գնա մի հատ ձեր ղեկավարից գնացեք հարցեք, ասեք մեզ մարդասպան փող տվել է, կարող է մարդասպան էլ է տվել, բա տենց եք դուք, ուրիշին ասում եք թալան էլ է, բա ձեզ էլ մարդասպանն է տվել, չեք ուզում իմանաք ով է տվել ձեզ գումար, բա գնացեք հարցրեք, ես գիտեմ, ամբողջությամբ չգիտեք, սուտ եք խոսում, ես ասում եմ պատմությունը ձեր, չէ ծրարներով որ վերցնում է կարող է մի հատ էլ բան անում, ասում է եկեք մի հատ վիդեոյով նկարենք, ես ծրարը ով է բերել, վերջ տվեք, բավական է։